և idea Europe-ը։ Նրա ոչ աշխատանքային ներգրավվածությունները կենտրոնացած են սփյուռքի և լիդերշիփի զարգացման ծրագրերի շուրջ, որոնք ծառայում են համաշխարհային հայ ազգին։ Հայկը հայ բարեգործական ընդհանուր միության Եվրոպայի խորհրդի անդամ է և Նիդերլանդներում սփյուռքի երիտասարդ դեսպան։ Նա մագիստրոսի կոչում է ստացել Թիլբուրգի համալսարանից և ավարտել է գործադիր ռեկավարության ծրագիրը Հարվարդի համալսարանից։ Խնդրում եմ ծափահարեք մեզ։